Հայաստանի Ազգային ժողովի, խորհրդարանի երկրորդ նստաշրջանի աշխատանքները։ Այսօր երրորդ օրն է։ Եվ առաջին նիստը, խոսքը Աբրամյանը զեկույցի հիմնական թեման Արևմտյան Հայաստանի Հանրապետության ռազմավարությունը և քաղաքականությունը Արևմտյան Հայաստանի և Մերձավոր Արևելքի հայության իրավունքների պաշտպանության և անվտանգության հարցերի վերաբերյալ։ Բարևներ բոլորին։ Առաջին շատ մեծ պատիվ է ինձ համար շուրջը ձեզ հետ եղել այսօր։ Քիչ առաջ ձեզի կանչելու համար Սուս Գյուղի Քեսապի Լաչակյանի հետ կապված ֆիլմը, կապված ինչ վիճակի մեջ էր մեր ժողովուրդը Լաթաքիայի եկեղեցին մեջ և որպեսզի անմիջապես ցույց տամ ձեզի այսօրվան իսկական իրական վիճակը։ Այսինքն Արևմտյան Հայաստանի հայությունը, ներառյալ Կիլիկիա հայությունը, ինչ կապրի, ինչ կանցնի և ինչ կկատարվի նրանց։ Սա շատ ռեալ, շատ կոնկրետ իսկական խնդիրներ են, որ մեր պատասխանատվությունն է այդ խնդիրների դիմաց լուծումներ գտնել, միասին, բոլորս միասին լուծումներ գտնել։ Այնուամենայնիվ, ես ցանկանում եմ անդրադառնալ մեր ինքնիշխան նախագահական խորհրդի որոշմանը, որը ընդունվեց 2014 հոկտեմբերի հունվարի 20-ին, իմ ընտրելուց հետո։ Եվ արտահայտելու իրավունքը ազգային խորհրդի բացառիկ իրավունքն է։ Ես կխոսեմ 2004-ի մասին, որ այն ժամանակ անշուշտ որևէ մարմին չկար, որ զբաղվեր ուղղակիորեն Արևմտյան Հայաստանի հարցով։ Հոդված 4 կստեղծել իր ուրույն պաշտպանական կառույց։ Շատ կարևոր է համապատասխան անշուշտ այսօրվա վիճակին։ Հանրային ապահովության և պետական առումով Արևմտյան Հայաստանը արտաքին անկախ քաղաքականություն կվարի։ Անուղղակի հարաբերությունները կհաստատի մյուս պետությունների հետ և կմասնակցի միջազգային կազմակերպությունների գործունեությանը։ Ուզեմ նշել այստեղ, որ արդեն 10 տարի է, որ այս տեսակ աշխատանքները կտանենք և կտանենք մյուս պետությունների հետ և կտանենք միջազգային ատյանների հիմնավորված սեփականության տարբեր ձևերում դրության վրա։ Իսկ մեջ ազգային խորհուրդը երաշխավորե խոսքի, մամուլի և խղճի ազատությունը, օրենսդիր, գործադիր և դատական իշխանություններում իրար մեջ անջատ գոյությունը, արվեստակցական և մասնագիտական միութենական համակարգը։ Բազմագործություն, այսինքն 14 պետություն։ Այդ 14 պետություն, օրենք ասեմ, ամենէն ուժեղ, ամենէն մեծ պետություններն են այդ ժամանակ։ Եվ եթե կմտածենք և խոր կմտնենք պետությունների սահմանադրության մեջ, կերևա, որ մեծ մաս պետությունները թագավորություններ էին։ Դա շատ կարևոր է և կնշանակի, որ վավերացման անմիջապես Ավստրիան, Նոր Զելանդիան, Հարավային Աֆրիկան և Հնդկաստանը։ Հիմա կպատկերացնեք, ինչ կմտներ միայն բրիտանական կայսրության մեջ։ Աշխարհի մեծ մասը ճանաչեց Արևելյան Հայաստան որպես Հայաստան պետություն։ Սևրի դաշնագիրը Թուրքիան հանձնվեց 1920 Անշուշտ, այսօր մեր պետությունը տարբեր պատճառներով միացյալ ՕՆ-ի անդամ չէ։ Բայց բան մը կուզեմ ըսել։ Հայաստանի Հանրապետությունը, հարց եմ տալիս ձեզ, որ պետության կողմէ ճանաչման ստացավ մեր այսօրվա Հայաստանի Հանրապետությունը, այս ինքը ՄԱԿ-ի անդամ է։ Ըսենք թե ինչ, մենք ստացել ենք աշխարհի կեսին կամ ավել ճանաչմաները, ՄԱԿ-ի անդամ չենք։ Կը համարենք, որ Ալեքսանդրոպոլ դաշնագիրը կը մտնի մեր օրակարգի մեջ, մենք կը դավաճանենք մեր ամբողջ ճանաչմանի պրոցեսը։ Մի խօսքով, այսօր Արևմտյան Հայաստանը, եւ սա շատ կարեւոր է, որպես պետություն, 1920 հայկական պետության շարունակություն է։ Մենք չենք խոսի այստեղ իրավահաջորդության մասին։ Իրավահաջորդությունը կարող է կառավարություններ լինեն, պաշտպանության հնարավորություն փոքրացնելու նպատակով։ Եւ հասկանալի է, սա արվեստ մըն է, պատերազմի արվեստ մըն է, որ դիմացիները կփորձեն փոքրիկացնել քո հնարավորությունները։ Տարբեր զգալություններով։ Հակառակ դեպքում մենք կսերմանենք մեր սահմանադրության ցեղասպանության վտանգով հիվանդ սերմերը, որոնք պարզապես սպասում են առաջանալ հիվանդ մարմինը։ Այս աղետի առջև մենք ունենք մեր մշակութային ինքնատարածման, ավանդական գիտելիքների, գենետիկ ռեսուրսների եւ ավանդքը։ Այսինքն, էներգիայի մեծ աղբյուր եւ արտագաղթը վիբրացիան, որտեղ գտնենք որոշումները մեր ազգային ներդաշնակություն եւ ավելի ամրապնդել մեր պատկանելիության զգացումը։ Մի խօսքով, մեզի դիմանալու համար մենք բավական տարբեր, մենք բավական տարբեր հնարավորություններ ունենք, որովհետև շատ հարուստ